Այս նախագծի հիմնական առարկությունը մեր հետևյալն է, որ ըստ էության շարունակվում է իշխանության գերկենտրոնացումը մեկ անձի ձեռքում։ Եվ թեև ժամանակին սուր քննադատության էր ենթարկվում այս արտահայտությունը, որ Սերժի Հակով կոստյում է կարվում, հիմա Նիկոլ Փաշինյանը որոշել է, որ այդ կոստյում իր վրայով է, և որոշել է ավելին լայնի, նոր գրպաներ ավելացնի եւ այլն եւ այլն։ Մեր խորին համոզմամբ այս մեխանիզմը ինքը հակասում է հենց բուն էության ազգային անվտանգության գաղապարաբանությանը, ավելին նաեւ հակահետախուզական ծառայությունը նույնպես պետք է ստեյության չենթարկվի մեկ անձի, այն պետք է ունենա պարլամենտական կառավարման համակարգում այնպիսի կարգավորում և նշանակման շրջանակներում այնպիսի ներգրավվածություն, որպեսզի բոլոր սահմանադրական հիմնական ինստիտուտները կրեն պատասխանատվությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում և եվրոպական մի շարք երկրներում առնվազն 3 նման պաշտոն անպայման անցնում է նաև ազգային ժողովի ու օրենսդիր մարմնի իրենց մոտ համապատասխան հանձնաժողովների ընթացակարգերով։ Դիվանագիտական ծառայությունը, ազգային անվտանգության բլոկը և հակահետախուզության բլոկը։ Այս երեքը չափազանց կարևորվում են, որպեսզի տվյալ պահի կոնգրեսի կամ օրենսդիր մարմնի իրավասու անձինք, որոնք անմիջական քվե են ստացել ժողովրդից, մասնակցություն ունենան և կրեն այդ պատասխանատվությունը։ Իսկ դուք փոխում եք այս նաև այս համակարգը, եղածեն նախագահի լիազորություններ վերցնում, տանում եք, փոխանցում եք մեկ անձ, և մնացած օրենքների հղումները հանրային ծառայության և պետական կառավարման համակարգի մասին ընդամենը պատրվակ է։ Սա է ամբողջ իրականությունը։ Մեր խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Իրեն Գաբրիելյան համաձայն։